հդմիջում տվեցինք, լրությամբ հարգեցինք այդ հիշատակի օրը, զնորություն բանարեցինք, առավոտվա փորձը 12-ին։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի երկարամյա երաժիշտներ Հարություն Մկրտչյանն ու Տիկին Ժաննան այսօրվապես են հիշում Գյումրիի աղետալի երկրաշարժի տարելիցին առաջին անգամ Նյու Յորքի Քարնեգի համերգասրահի բեմ ֆիլհարմոնիկը բարձրացավ։ Առաջինին հաջորդեց նաև երկրորդը ու տարիներ անց ֆիլհարմոնիկը կրկին նոր թափով հեղինակությամբ Քարնեգի է վերադարձել։ Առաջին անգամ չէ մեր նվագախումբը, բայց ես կարծում եմ այս մակարդակով առաջին անգամ է, որ ոչ հայերի կազմակերպած միջոցառում է, այլ արդեն լուրջ պրոմոտորների և Կարնեգի հոլի մասնակցությունն էլ կա։ Դասական երաժշտության Հայաստանի դեսպաների համաշխարհային այս շրջակայության առիթը Արամ Խաչատրյանի 120 անդամ և ոչ մի։ Եվ ամերիկյան կողմի ցանկությամբ նաև Ռախմանինովի 150-ամյակին։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար դիրիժոր Էդվարդ Թոփչյանն ասում է, երաժշտական առումով աննախադեպ թիմով են բեմ դուրս գալու։ Ֆիլհարմոնիկից բացի աշխարհում հայտնի հայ երաժիշտների մի խումբ է իրենց միացել՝ Սերգեյ Խաչատրյանի և Սերգեյ Բաբայանի հետ, և ոչ միայն հայ, ի դեպ համաշխարհային մեծության երկու երաժիշտների հետ։ Համերգային այս շրջագայությանը ֆիլհարմոնիկին միացած երաժիշտներից է աշխարհահռչակ հայ ջութակահար Սերգեյ Խաչատրյանը, խոստովանում է ուրախությամբ է ընդունել առաջարկը։ Հայաստանի ֆիլհարմոնիկի հետ առաջին անգամ էր մեր ելույթը Նյու Յորքում։ Շատ, ինչ ասեմ, զգացված եմ, շատ ուրախ եմ, որ այստեղ կարողացանք միասին ներկայացնել Խաչատուրյանին, այսինքն մեր հայ կոմպոզիտորին, նաև կարողացա ունկնդրել Ռախմանինովի երկրորդ սիմֆոնիան, որը որ շատ փայլուն կատարեց Էդվարդ Թոփչյանը ֆիլհարմոնիկի հետ։ Քարնեգի համերգասրահում ֆիլհարմոնիկի համերգային ծրագիրն անցավ անդադար ծափերի ներքո։ Նյու Յորքից բացի ֆիլհարմոնիկին սպասում էին նաև Կանադայում, Բոստոնում։ Բնականաբար, քանի որ այսօր մեր երկրին, Հայաստանին վրա հասած այս ծանր իրադարձությունները, ես կասեի անդառնալի իրադարձությունները, գոնե բոլորս պետք է կարողանանք մեր չափով ինչ-որ կերպ նեցուկ կանգնել մեր իրենց տները լքած և իրենց հողը կորցրած հայրենակիցներին։ Այսպիսով ավարտվում են ֆիլհարմոնիկի ամերիկյան շրջագայությունները, բայց հայրենիքում կարճատև կանգառից հետո նրանց սպասում են նաև Եվրոպայում։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն։